այսօր կպատմեմ Ղազարոս Սաղարանի «Կենդանիների վեճը» հեքիաթը։ Շան մոդելը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է երկու քառակուսի։ Ահա, մեկը մեծ, մյուսը ավելի փոքր։ Եզկովը եւ Շունը վիճում են միմյանց հետ եւ ամեն մեկը պնդում է, թե մեր տենն ամենքիցս շատ ինձ է սիրում։ Իհարկե մեր տենն ամենքիցս էլ շատ ինձ է սիրում, ասում է Եզը։ Եվ գիտեք ինչու՞, նրա համար, որ ես եմ նրա արորն ու տափանը քաշում, ես եմ նրա համար անտառից փայտ բերում, նա ինձ է լծում սայլին եւ իր ծորենը տանում ջաղած, այնտեղ ալուր շինում, հետո էլի ես եմ տանում քաղաք, ուր նա ծախում է այդ ալյուրը եւ իր տան համար առևտուր անում։ Եթե ես չլինեի, նա ինչպես կարող էր ապրել։ Այդ ճշմարիտ ես ասում, ասաց Կովը, բայց մեր տենն ամենքիցս շատ ինձ է սիրում, որովհետև նա գիտի, որ քեզ նման աշխատասեր ու զրաջան եզնուկին ես եմ պահել մեծացրել։ Այս մեկ էլ, որ նրա գերդաստանը իմ կաթովս եմ պահում, այն մածուն ու կարակը, այն սերն ու կաթը, այն եղն ու պանիրը, այն տակ-տակ թանե սպասը, որ ամեն օր ուտում են, ում տվացն է, տեսնում եք, եթե ես չլինեի, բոլորդ սոված կմնայք։ Դու էլ ես ճշմարիտ ասում, սիրուն Կովիկ, սկսեց Շունը, ով կարող է մոռանալ քո լավությունը։ Շատ անգամ ես ինքս էլ եմ մասնակից լինում քո տված անուշ թանին։ Մեր տան տիկին ամեն խնոցի արելիս թանից ինձ բաժին է տալիս։ Ես չեմ կարող ուրանալ քո լավությունը, բայց գիտեք ինչ կա, դուք մի նեղացեք, որ մեր տեն ամենքիցս էլ շատ ինձ է սիրում, նրա համար մի մեծ պատճառ կա, ահա ասեմ թե ինչն է դրա պատճառը, ասաց Շունը ու սկսեց մեկ-մեկ հաշվել, թե ինչ է անում։ Ասում են, Շունը որ հաչել սկսի, էլ չի դադարի, այնքան հաչեց Եզան ու Կովի վրա, որ տերը իմացավ, գնաց նրանց մոտ, նրանց շան լեզվից ազատեց ու ասաց, թող տուր դրանց բողար, դու չգիտես, որ ամենքդ էլ ինձ հարկավոր եք, ոչ մեկդ մյուսի արածը չեք կարողանել, այդ պատճառով էլ ես բոլորիդ էլ սիրում եմ, դուք էլ սիրեք միմյանց։ Բա